հեռացիր, մյուս կողմում գոռում են վեհափառ։ Խայտառակություն է, եթե այսպես մի բառով նկարագրենք, խայտառակություն է այս ամբողջ ընթացքում։ Ուղղակի շատ եմ ափսոսում, շատ եմ ամաչում, որ ամբողջ աշխարհի դիմաց մենք կարող էինք Մայր տաճարը նման իրավիճակում պահել, նման իրավիճակ ստեղծել այստեղ։ Ուղղակի խայտառակություն է, այն ինչ արվեց իշխանությունների կողմից, ըստ սադրանք է, այս ամեն ինչը ուղղակի խայտառակություն է։ Անթույլատրելի է ու մենք հասկանում ենք, որ ուղղակի մարդիկ չեն եկել, ուղղորդված բերվել են իրանց համայնքի ղեկավարներով, ոստիկանության աջակցությունով եւ ամեն ինչով, այս ամեն ինչը փորձել են այս սադրանքը կազմակերպել, բայց մյուս կողմից ես ներսում էի ժամերգության ժամանակ, վեհափառը իր խոսքը ասեց, ինչպես որ կարգն է ու կանոնն է, ամեն ինչ տեղի ունեցավ եւ դուրս եկավ, վերադարձավ վեհարան։ Այս Սերժ Միրզախանյանը հայտարարեց, որ հաջորդ անգամ իրենք են գալու եւ այստեղ իրենք են մասնակցելու ժամերգության, իրենց գլխավորությամբ է անցկացվելու։ Տեսեք, ես չգիտեմ ինչ ասել, չեմ ուզում իր խոսքերը մեկնաբանեմ, բայց մեկ խոսքով այդ մարդիկ, ովքեր այս դավադրության մաս են դարձել, փորձելու են շարունակել, քանի որ ունեն իշխանական այս լծակները, կարտ բլանշ ունեն իշխանությունների կողմից, փորձելու են անեն։ Ես չգիտեմ այդ հայտարարությունը, երևի Մայր Աթոռը իր հերթին հայտարարություն կանի այդ ամեն ինչի հետ կապված, մենք էլ Այստեղ է եղել, տեղեկություն կա, որ քահանաների վրա ներսում հարձակվել են, ինչ-որ ծեծի են ենթարկել, քահանաների են հանել։ Այս մասով որևէ տեղեկություն։ Ես նման բան չեմ տեսել։ Ես ինքս նման բան չեմ տեսել, բայց շատ մարդ կա, շատ խառը վիճակ ա եղել։ Ստացվում է, որ դուք այսօր գրոհեցիք վեհարանը։ Ստացվում է, մենք այսօր եկանք, մասնակցեցինք եւ ժամերգությանը եւ մեր աջակցությամբ, մեր ներկայությամբ, մեր աջակցությունը ցույց տվեցինք հայ առաքելական Սուրբ Եկեղեցին։ Որովհետեւ հակընդդեմ բաներ կային, որ եթե իշխանության համակիրներն են գալիս, ապա գրոհում են վեհարանը։ Հիմա եթե դուք եք գալիս, դա գրոհ չի։ Դուք գրոհ եք տեսել, տեսել եք ժամերգությունը, մասնակցությունը, ինչ որ գրոհ այդտեղ տեսել եք։ Դա դուք գրոհ եք տեսել, որ գրոհ եք ասում։ Երբ որ իշխանությանն է վերաբերում, Երբ որ դա կանոնական կարգերը խախտելով ա ելնում, երբ որ քահանան հռչակվում է կարգալույծ, բայց ոստիկանական ուժերով շարունակում են դա պահել, իսկ ուրիշ ձև դուք ո՞նց եք դա անվանում։ Ոստիկանական ուժերով այսպես փորձես, ուզում են թող գնան իրանց համար աղանդ ստեղծեն, չգիտեմ, կաթողիկոս իրանց համար ընտրեն, այդ աղանդի մեջ լինեն։ Ինչի են ուզում այս 1700 տարվա մեր եկեղեցին քանդել։ Խոսքը սրա մասին է։ Աղանդում է Նիկոլ Փաշինյանի, որ ինքը չի կազմակերպել, այլ միայն աջակցում է։ Լավ, դուք չեք տեսել, մայիսի 20-ից, 28-ից ոնց որ սկսել է այս գրոհը, այս արշավը, ու ամեն ինչը դրա արդյունքում է իրանց կողմից։ Այն ինչ կատարվում է, այս արշավի մասը, տարբեր մասեր են, այսպես տարբեր սերաններ են։ Ինչի՞ մասին է խոսքը, իրանք չեն կազմակերպել։ Բացառված է։ Ես կաթողիկոսի հետ չեմ շփվել։